Նվիրում եմ բոլոր ժամանակներում ցեղասպանված իմ հայրենակիցների հիշատակին, հին ու նոր Եղեռ։ Երկինքն է լալիս, մեկ դար և ավել, ողբերգն է լսում աշխարհը հայի, տեսնում, լռում է մահարձան որպես, առանց խղճմտանք, ինչպես ենիչեր։ Սար ու քարերը լուր հեկեկացին, ժայռերից հոսեցին վարար արցունքներ, ջրվեժի տեսքով մի անձեռակերտ, իսկ դու քար աշխարհ, մի կաթիլ արցունք չթափիր անգամ կույր աչքերիցդ, դեր զորիտո չոր անապատները, աշխարհ, իմացիր, ջրվեցին հայերի արյունով, խորին մի հառաչ լսվեց, շատ հեռվից, աշխարհի մորթված ու անգութ խղճից, արյան գետերն էին հոսում անապատներից, տեղահանված հայերին ջրի տեղ խմեցնում, նրանք խմում էին իրենց ազգակցի սևաբախտ արյունը ինչպես մի լեղի, չէիր տեսնում Աստված, բա ուր էիր աշխարհ, քարացած աշխարհ, անհոգի աշխարհ, և մի՞թե խիղճդ այդպես էլ պետք է բթացած մնար, ախ անսիրտ աշխարհ, սառնասիրտ աշխարհ, երբ դեռ չծնված, խեղված փոքրիկներն սրերի ծայրին տարուբերվում էին, իսկ գրկի մանկան ճիչը լռում էր, հենց մոր գրկի մեջ ծիծը բերանում, ախ դլե yaman, yaman ու yaman, կտրեցին կանաչ ծիլերն հայության, ուր էիր Տեր Աստված, երբ կոտորածը հասավ մեր օրեն, մեզնից խլելով մեր լույս քաջերին, տարավ մսաղաց, բա ուր էիր Աստված, ուր էիր կույր աշխարհ, անիծյալ աշխարհ, լուռ ու մունջ աշխարհ, մոլի, շահամոլ, անարդար ու սուտ խաբեբա աշխարհ, վախ դլե yaman, yaman ու yaman, տղերք հին տարան, աչքերդ լայն բաց, դու աշխարհ, և նայիր հային, ծուռ աշխարհ, տես, դեռ ապրում է, թեկուզ առնաքամ, բայց չի ընկրկում, երբեք չի ծնկում, իսկ դու անսիրտ, նույնիսկ չգիտես, թե հերթդ որքան արագ է գալու, անտարբեր ու լուռ, խուլ ու կույր աշխարհ, աչքերդ անթարթ նայում ես լռին, թե հային ոնց են իր հողից հանում, սովամահ անում, բնավեր անում, հային հանում են հայի դեմ մարտի, մնջացած աշխարհ, օ դու ծուռ աշխարհ, անաստված աշխարհ, աչքերդ չռած կրկին չես տեսնում, նորից անտեսում, թե բորենիներն ինչպես են ցանում, նոր անմոռուկներ, ախ դլե yaman, yaman ու yaman, տղերք հին տարան, ուր ես Տեր Աստված, որտեղ ես Աստված, արի մեր հողից քո քահան արա, անմոռուկ ծաղկին, թող էլ չծլեն անմոռուկները հայոց աշխարհում, առնոտ սարերում, յարոտ դաշտերում, բավ է Տեր Աստված, քո գթությունն ենք հայցում ազգովի, վերածնունդը նայիր յան երկրի և զարթոնքն ազգիս։